Ողջույն 24 թվին շարունակում է աշխատանքը, տաղավարում այսօր իմ հյուրն է ազգային ժողովի պատիվ ունեմ խմբակցության քարտուղար Տիգրան Աբրամյանը։ Բարձրաց պարոն Աբրամյան, շնորհակալ եմ ձեր ընկալվելու համար։ Այսօր տեղեկություն եղավ, որ ներքին հանդում երկու զինծառայող է զոհվել, կան վիրավորներ, սա նախնական տեղեկություն է։ Ադրբեջանական կողմը հաստատել է, որ այո, իրենք են դա իրականացրել և հատուցում օպերացիա են իրականացրել, վկայակոչելով երեքվա դեպքեր, իբրև թե հայկական կողմի պատասխան հարված են տվել։ Ինչ է ուզում Ադրբեջանը։ Ադրբեջանը օգտագործել է բոլոր հնարավորությունները, ցույց տալով, որ ինքը ցանկացած պահին պատրաստ է իր ցանկացած խնդիրը լուծել ռազմական ճանապարհով։ Սա նաև այս տեսանկյունից բավականին ցավալի նաև հոգեբանական հարված է, հարված է նաև զինված ուժերի, հայ հասարակությանը, խորացնելու այն խնդիրները, որոնք կան և տարբեր ձևերով արտահայտվել են 2018 թվականից հետո, որովհետև ըստ էության, կոնցեպցիան զինված ուժերում փոխվել է հենց մեն այն առումով, որ եթե մինչև 2018 թվականին կար սկզբունք, որ թշնամու կողմից ցանկացած ոտնձգություն, ագրեսիա, հատկապես այն դեպքերում, երբ որ դրանք ունենում էին նաև ցավալի զոհեր, պետք է տեղի ուներ անհամաչափ հարվածներ, այսինքն թշնամու պատճառվեր շատ ավելի մեծ զոհեր, կորուստներ, այդ թվում նաև նյութական միջոցների, քան թշնամին կարողացել էր։ Սա ոչ թե արվում էր նրա համար ցույց տալու բարեհոգեբանական առումով, մարդունակության առումով, քաղաքական կամքի առումով մեր առավելությունները մինչև 2018 թվականը, այլ կար այնպիսի խորը գիտակցում առայն, որ թշնամին միայն սաստվում է, ստվում է միայն այն ժամանակ, երբ որ նրան կարողանում ես հասնել հարվածներ, կամ երբ որ նա գիտի, որ իր ցանկացած քայլից հետո դու չես կանգնելու և դու իրան հասնելու հարվածներ շատ դեպքերում անհամարժեք։ Անհամարժեք նկատում եմ շատ ավելի մեծ կամ անգամներով մեծ կամ կարող է լինել սովորական դեպքերում։ Այս պրոցեսը 2018 թվականից և հատկապես Դուշանբեի հայտնի պայմանավորվածությունից հետո հայկական բանակի կարծես թե դուրս է եկել, իսկ 2020 թվականի 44 օրյա պատերազմից հետո այն ստացել է շատ ավելի վատ պատկեր։ Սրանով պատկերը պայմանավորված Ադրբեջանը անընդհատ լկտի անում է, այդ ագրեսիան տարբեր դրսևորումներ ունենում, իսկ Ադրբեջան դրա վրա բացի քաղաքական և քարոշչական նաև որոշակի արդյունքներից փորձում է անընդհատ խաղարկել և նաև միջազգային հանրության համար որոշակի ուղերձներ փոխանցել։ Երեք երբ հայկական կողմը մեղադրում էր, որ Կապան Զանգելյան հատվածում ադրբեջանցի սահմանապահ է վիրավորվել, Հայաստանի պաշտպանության նախարարությունը հայտարարություն տարածվեց, որ քննություն է իրականացվում և պատասխանատվության կենթարկվեն, եթե պարզվի, որ այդպես է։ Այս հայտարարությունը շատ քննարկվեց պաշտպանության նախարարությամբ։ Երկու բան կա, եթե սա լիներ մեկ այլ իրավիճակում, պայմանականորեն սա հենց 20 տարի առաջ նման հայտարարությունը լիներ, դու դա այդպեսին չէր լինի, նախ տեքստային և բովանդակային առումով։ Երկրորդը, սա հասարակությունը լրիվ այլ ձևի կընդուներ և լրիվ այլ ձևով քննարկվեր, բայց քանի որ այս իշխանության հետ սրան զուգահեռ նաև այլ երևույթներ են նաև զարգանում, և իշխանությունը տարբեր փուլերում չպատժելով ադրբեջանցին իրենց ագրեսիայի համար, հենց միայն այն հանգամանքի համար, որ ադրբեջանցները այս պահին էլ Հայաստանի Հանրապետության տարբեր հատվածների նկատմամբ վերահսկողություն ունեն, այնտեղ ծառայություն են կրում և հենց այդ դիրքերից էլ հարվածներ են հասցնում, բնականաբար նմանատիպ հաղորդագրությունների նկատմամբ զգացմունքային արձագանքը բնականաբար ավելի մեծ է դառնում։ Հիմա այն իշխանությունը, որը փորձում էր չակերտավոր դղամարդկություն դրսևորել հնարավոր այն մարդկանց նկատմամբ, ովքեր պայմանականորեն եմ ասում, դիրքից կրակ էին արձակել Ադրբեջան ուղղությամբ, թող այդ իշխանությունը այնքան տղամարդ լիներ, որ կարողանար մեր զոհված զինծառայողների և վիրավորված զինծառայողների համար կամ դրանի պատասխան, ինչ Ադրբեջանն արել, թող համապատասխան կեցվածք և քայլեր ձեռնարկի։ Այդ տղամարդկություն երբ է դրսևորում, միայն փողոցներում քաղաքական ընդդիմախոսների ջարդելով, քաղաքական կամ քրեական հետապնդումներ ենթարկելով, ինչով, թե սեփական զինծառայողներին ծաղրելով կամ պատժելով է ենթարկվում։ Դեռ չեմ խոսում այն մասին, որ սրան զուգահեռ քանի օր արդեն շրջանառվում է տարբեր զորամասերում այդ փարքի սրահների կամ հերոսների նկարների հեռացման մասին։
Պաշտպանության նախարարությունը հաղորդագրություն է տարածում, որը բնականաբար որևէ մեկի համար վստահելի չէ, ել չեմ խոսում այն մասին, որոշ մարդիկ նույնիսկ տեղերից եւ իրենց սեփական վկայությամբ են այդ մասին որոշակի փաստեր հրապարակում։ Իդեպ նաեւ ասում են դպրոցներից եւս փորձում են հեռացնել։ Զուգահեռ նաեւ դա է քննարկում, այսինքն մենք ապրում ենք մի պետությունում, որտեղ իշխանությունը ամեն ինչ անում է ոչ միայն զինված ուժերում, այլ հասարակությանը իր գաղափարական առումով հենվելու բոլոր տեղերով կոդրելու, ջարդելու, եւ այդ պայմաններում այդ երկիրը պարզ է, որ կենսունակությունը կորցնելու է։ Մենք դառնալու ենք մի երկիր, որի պարագայում արդեն այդ իշխանությունը ինչ էլ ասի, դա առանց խոչընդոտի, առանց դիմադրության անցնելու է։ Դա արդեն թուրքական օրակարգն է, թուրքական հերանակարը եւ թուրքական ապագան։ Պաշտոնի պաշտպանության նախարարության նման հայտարարությունը, որ պատասխանատվության ենթարկվեն, եթե պարզվի, որ հայկական կողմն է նախաձեռնել, սա եւս չզսպեց։ Այսինքն հետեւություններ պետք է անել։ Սա ի սկզբանե հստակ էր, որ որևէ ազդեցություն չի ունենալու։ Գիտեք, մեր ճշտամին Ադրբեջանը, որը իրում ենք շատ լավ ճանաչում ենք։ Այսինքն ուզում էր Հայաստանի իշխանությունը գնալ տեղում գնդակահարություն կազմակերպել։ Ադրբեջան ինքը իր քայլը անելու էր։ Այսինքն բաներ, որոնք շատ ակնհայտ են, ստացվում է, որ այս իշխանությունը ոչ տեսնում է, ոչ լսում է, առավել ևս է ցույց է ուզում տալ, որ իրականության մեջ ինքը շարունակում է մնալ իր կառուցողական դիրքում։ Այսինքն այն, ինչ որ Ադրբեջանը մեր նկատմամբ արել է, դա հեճ, բայց իրենք որևէ դեպքում որևէ քայլ չեն անելու, որտեղ իրենք այսպես կոչված կառուցողականներ են։ Իսկ այս կառուցողականներն ու խաղաղության գնացողները մեր երկրին բերել են անընդհատ Արցախի հանձնում, Հայաստանի տարբեր հատվածների հանձնում եւ այլն։ Իդեպ այս ներքին հանդում տեղնեցող իրադարձությունը ուղիղ կապված է 2021-22 թվականներին ադրբեջանական առաջխաղացումների հետ, որովհետև այդ հատվածում հայկական դիրքերը, այսպես ասեմ, հայկական դիրքերի ճնշող մեծամասնությունը հայտնվել է ադրբեջանական դիրքերի ուղիղ նշանառության տակ, որովհետև ադրբեջանցիները այդ ընթացքում մի մասը խաղաղ, մի մասը բուն ռազմական գործողությունների միջոցով առաջխաղացում են ապահովել, այդ առաջխաղացումը նրանց հնարավորություն է տվել դիրքային առումով ստանալու կտրուկ մեծ առավելություն, ոչ միայն առավելություն, կտրուկ շատ մեծ առավելություն, եւ նման դեպքերում, երբ որևէ գործողություն է ծավալվում, անկախ նրանից թե որոնք են եղել դրա հիմքում կամ դրդապատճառները, ապա այս իրավիճակում մեր խնդիրները շատ ավելի մեծ են լինում, քան ադրբեջանցիների։ Հիմա կարող է այս գործընթացը շարունակություն ունենալ, կարծում եք, թե այսպես ստացեցին, վախացրեցին։ Ադրբեջանի պաշտական հաղորդագրությունը ես տպավորություն կա, որ իրանք ավարտել են իրենց օպերացիան, բայց մինչև այժմ դեռևս հստակ չէ։ Մենք այս պահին պաշտպանության նախարարությունը հայտնել է երկու զոհի մասին եւ վիրավորների մասին։ Նախնական տվյալներ են։ Այո, դեռևս հայտնի չէ, թե վիրավորները ինչ աշխատանքի վնասվածներ են ստացել կամ վիրավորումներ են ստացել։ Իհարկե միջև այս մեր քննարկման հանրայնացումը միգուցե նաև լրացուցիչ տեղեկություններ կլեն այդ ժամանակ, բայց համանայն դեպքում դեռևս կան որոշակի հանգամանքներ, որոնք միջև այս պահ հրապարակված չեն։ Իրենց հաղորդագրության մեջ նաև Եվրամիության այդ վերահսկողության գոտուն էին նշում, որ իրենց համար մտահոգիչ է, որ այդտեղ վերահսկողությունը իրականացում, եւ փաստացի հայկական կողմը նախաձեռնել է նման գործողություններ։ Երեկվա մասն է խոսքը։ Եվրամիության դիտորդական առաքելության հետ կապված Ադրբեջանի սկզբանե բավականին կոշտ դիրքերում է եղել եւ օգտագործել է բոլոր հնարավորությունները, եւս մեկ անգամ այդ առաքելության դերը հարվածի տակ դնելու համար, ես չեմ ուզում ասել, թե նրանք իրենց առաքելությունը կատարում են, դրանք էֆեկտիվ են, թե էֆեկտիվ չեն, ինքս դրանից որևէ արդյունք որևէ տեղ չեմ տեսնում, բայց համեմատ դեպս մի բան հստակ է, որ Ադրբեջանը իր քաղաքականությունը կառուցել է բավականին կոշտ ընդդեմ այդ առաքելության իրականացման եւ օգտագործել է ցանկացած իրավիճակ, նաեւ այդ ուղությամբ, այսպես ասեմ, քարնետելու առիթը օգտագործելով։ Տեղեկություն եղավ, որ Հայաստանը Ադրբեջանն է փոխանցել Լեռնային Ղարաբաղում ականապատ դաշտերի մասին տեղեկություններով 8 տեղամասյան, հիմնականում Քարվաճարի շրջանի Մռավի Լեռնաշղթան է, Բաքվից նշում են, որ տեղամասյանները ստույգ չեն եւ ընդգրկում են նախկին շփման գծի տարածքների տվյալները։ Նախ այս, որ մենք այսպես առատորեն փոխանցում ենք նրանց այս քարտեզները, ինչ որքանով է ճիշտ։ Առաջին բանը, որ ուշադրություն է գրավում այն հանգամանքն է, որ դրա մասին առաջինը պաշտապես տալիս են ադրբեջանցիները։ Դրան ի պատասխան որոշ ժամանակ հետո նոր Հայաստանը պաշտապես տեղեկացնում է, որ այո, փոխանցել է այսինչ կան թվով քարտեզներ։ Սա մեկ։
Երկրորդը սրա հետ կապված, քանի որ բազմաթիվ է նաև շահարկումները եւ Ադրբեջանը փորձում է նաև դա միջազգային հարթություն անել։ Իմ համար գոնե պարզ է, որ հատկապես 90-ական թվականներին այդ ականապատ դաշտերը, երբ որ ձևավորվել են, դրանք վերել են իրավիճակի բերումով, դրանք եղել են ռազմական գործողությունների ժամանակ եւ օբյեկտիվ եւ սուբյեկտիվ առումով ամբողջապես չեն կարողացել քարտեզագրել։ Ես համոզված եմ, որ այդպիսի իրավիճակ ունեցել է նաև Ադրբեջանը, եւ ես չեմ բացառում, որ նաեւ տարբեր փուլերում այդ պայթյունները, որոնք լինում են, դրանք լինում են ոչ միայն ժամանակին առաջնագծում շարված հայկական կողմի շարված ականներ, այլ նաեւ Ադրբեջանի կողմից։ Այնպես որ ես կարծում եմ, որ սա Ադրբեջանը լավագույնս հասկանում է, այլ բան է, որ դա անընդհատ օգտագործելու է Հայաստանը որպես ագրեսոր ներկայացնելու, եւ ինչու՞ չէ, որոշակի դեպքերում դա որպես տեղեկատվական, այսպես ասեմ, աղբյուր օգտագործելու կամ առիթ օգտագործելու եւ Հայաստանի դեմ որոշակի գործընթացներ ծավալելու համար։ Որոշակի փուլերում դա կարող է լինել միջազգային դատարանում, դա կարող է լինել ակտիվ քարոշական քաղաքական ռետարաբանություն, դա կարող է օգտագործվել ինչ-որ ուղղությամբ, ինչ-որ գործողություն ծավալելու մասով։ Օրինակ Արցախի դեպքում, եթե հիշեք, սկզնական փուլում, երբ որ նրանք հարձակումներ էին գործում, հատկապես Քաշաթաղի հատվածում, Չուշիից Քաշաթաղի հատվածում առաջնագծի, ինչ էին ասում, ասում էին, որ ականներ են շարում հայկական կողմը եւ նրանք փորձում են դա կանխել։ Հետագայում նույն միջանցքի փակումը Հայաստան-Արցախին կապող հիմքում ուներ այդ հանգամանքը, որտեղ Ադրբեջանը անդադ էփում էր այդ հանգամանքը, Հայաստանի իշխանությունները լռում էին, իրենց լռությամբ սատարում, եւ իրավիճակը այնպեսին դարձավ, որ որոշ ժամանակ հետո դարձավ որպես այսպես կոչված ամուր հիմքեր Ադրբեջանի համար գործողությունների գնալու համար, անցակետ այնտեղ տեղակայելու եւ այլն։ Հիմա Ադրբեջանը այս փուլում սա է, այս թեմաներն է սկսում էփել, զարգացնել, եւ որ պահին ինչի համար դա կօգտագործի դժվար է ասել։ Մի բան եմ ուզում ստեղ նաեւ ընդգծել, ուշադրությունը դարձեք այն հանգամանքը, որ սա տեղի ունենում Սյունիքում։ Այսինքն մոտապես այն ուղղությունում, որտեղ անընդհատ քննարկվում եւ Ադրբեջանի կողմից առաջ է քաշում միջանցքի գաղափարը, եւ չստացվի այնպես, որ Ադրբեջանը մի օր էլ հայտարարի, որ կանխելով այդ կոմունիկացիաների դեմ հնարավոր սաբոտաժը կամ ագրեսիան եւ այլն եւ այլն, կարեւոր չէ թե դա ինչպես կփաթեթավորի, ադրբեջանական կողմը գնացել է այսպիսի գործողությունների հիմք նախապատրաստելով հետագայում խաղաղ ճանապարհով այս հարցի կարգավորմանը։ Ես մոտապես այն ինչ որ այս ընթացքում ասվում է ադրբեջանական քարոշա մեքենայի կողմից, մոտապես այնտենց արագ որոշակի միացումներ արեցի եւ ներկայացրեցի, այսինքն սրանք էլ պատահական չեն, եւ հատկապես Սյունիքում տեղ ունեցող իրադարձության նկատմամբ պետք է լինել առանձնահատուկ ուշադիր, որովհետեւ սա կարող է բերել, զարգացվել եւ հիմք դնել այդ ուղղությամբ որոշակի ռազմական գործողության ծավալման։ Այսինքն կարող են առաջ խաղացում ունենալ, ավելի բարենպաստ պայմաններ ստեղծել իրենց համար, մոտենալ այդ միջանցքին։ Այո, ցույց տալ, որ իրենք փորձում են ապագայի համար հնարավորինս անվտանգ կոմունիկացիա ստեղծել, անկախանից թե վաղը դրա ունի ինչ կդնեն կամ ոնց կներկայացնեն, բայց որպես քայլ նրանք գնան այդ ձևին։ Հիմա ինչպես օրինակ Ալևն ասում է, մենք Ջերմուկը Փերիկչինկը անվանում է ադրբեջանական, երկրորդն ասում է, մենք Ջերմուկի կողմը առաջ խաղացում են կապով, իրանք չեն էլ երկու օրյանք չեն մոտեցել։ Ասում է, որ մեր աչքով տեսնում են։ Այո, հիմա իրանք իրենց աչքով փորձելու են հաջորդ փուլում մոտենալ այն հատվածներին, որտեղ անցնելու է պայմանական միջանցքը։ Կրկնում եմ, դրա ունակդրվի կոմունիկացիա, ճանապարհ միջանցք, դա հարցի մեկ այլ կողմն է, բայց իրականության մեջ Ադրբեջանը բնական է, որ փորձելու է անընդհատ դրա վրա խաղալ եւ իր ագրեսիվ այդ նաեւ հայտարարությունները որոշակի փորձելու է կապիտալիզացնել, որը առաջին հերթին Երևանը է առաջնագծում։ Հիմա առաջիկայում խոսում է բանակցությունների մասին, Եվրամիության նախագահ Շարլ Միշելը շնորհավորել էր Ադրբեջանի նախագահին վերընտրվելու կապակցությամբ եւ նշել է, որ Բրյուսելում երկկողմ հանդիպումները շարունակվելու են, այդպիսի համաձայնություն ստացել է Ադրբեջանից։ Սա այս բանակցությունների ֆոնին դիտարկում եք, որ կրկին ճնշման որպես գործիք կիրառում է Ադրբեջանը։ Իմ տպավորությամբ այսօր արևմուտքից եւ Ռուսաստանից հնչող հայտարարությունները ունեն մեկ նպատակ։ Նախ կողմերը բոլորը գիտակցում են, որ այդ հնարավոր խաղաղության հասնելուն կամ բազմաթիվ մեծ խոչընդոտներ, եւ այս փուլում նրանք ավելի շատ խաղարկում են հանգամանքը մեր տարածաշրջանում իրենց ազդեցությունը մեծացնելու եւ հարց լուծող դառնալու համար։ Կրկնում եմ, նրանք երկուսն էլ գիտակցում են, եւ Ռուսաստանը, եւ հավաքական արևմուտքը, որ խաղաղության պայմանագրի ստորագրման եւ դրա իրագործման հասնելու բազմականին մեծ խոչընդոտներ կան,
Եվ այս պարագայում նրանց հիմնական հռետորաբանությունը կամ նույնիսկ լավատեսական ուղերձները նպատակ ունեն համապնդելու իրենց դերակատարությունը այս տարածաշրջանում։ Պատահական չէ, որ օրինակ Եվրամիության ակտիվացմանը համաոճ, օրինակ Նիկոլ Փաշյանն ասում է, գիտեք, մենք ժամանակին էինք ասում, որ մենք ուր Եվրամիություն ուր այդ համատեսում անվտանգության, այո, համատեսանկյունից, հիմա ասում է, գիտեք, այս Վրաստանը արդեն հայտա ներկայացրել, ողջունում են, ասում են Եվրամիություն տարածաշրջանում է, հայտարարում են, որ Եվրամիության հետ նաև անվտանգության տեսանկյունից այլ քննարկում էր գնում, որպես օրինակ մոտենանք այնքան, որքան իրենք ցանկանում, այո, որպես օրինակ վերում է Ֆրանսիայի սպառազինության մատակարման հանգամանքը, այսինքն, գիտեք, իմ տպավորությամբ բոլոր կողմերը հասկանում են, թե ինչքան խնդրալուց հանգամանքներ կան, բայց ամեն մեկը փորձում է խաղարկել, իր դիրքերը ամրապնդել, առավելություն ստանալ մյուսի նկատմամբ, եւ այդտեղ ով է դժվող կամ կորցնող կողմը, միանշանակ միայն Հայաստանը, այլ կողմեր չկան, որտեղ մեկը ազդեցությունը մի փուլում կամրապնդի, մեկին կթուլանա եւ այլն, բայց տարածքային եւ դիրքային առումով կորուստներ կրում է բացառապես Հայաստանի Հանրապետությունը։ Բայց այդ հարցազրույցից շատ արդեն մտամետներ դժգոհ էին, ասում են Նիկոլ Փաշինյան ավելի կտրուկ եւ հստակ պետք է ասեր, թե ինչ քաղաքական վեկտոր է նա ուզում ընդունել Հայաստանի համար եւ Ռուսաստանի հետ կապված, այսպես կարծես թե չեզոք դիր քորոշում էր արտահայտում, ձեր մոտ ի՞նչ տպավորություն է։ Բնական է, որ այնտեղ, որտեղ խոսվում է արևմտյան քաղաքականության առաջնահերթությունների մասին, պետք է արևմտյան այդ կողմնորոշում կրողներն ասեն, որ շատ ավելին են ակնկալում, մյուս կողմ, ովքեր տեսնում են, որ ռուսական կողմի շահերն է դրողվում, փորձելու են դա պաշտպանության առնել, բայց իրականությունը դրանից որևէ ձև չի փոխվում, որտեղ այստեղ բոլորն էլ հասկանում են, բոլոր կողմերից եւ այդ թվում արևմտքում, որ Նիկոլ Փաշինյանը ոչ թե արևմտյան արժեքների կրող է, այլ մարդ է, որ փորձում է իր խնդիրը կատարել, դա առաջնային ռուսական ազդեցությունը մեր տարածաշրջանից դուրս բերելն է, մասնապես Հայաստանի մասով, եւ բացառապես դրանով է պայմանավորված նրա այդ գործունեությունը, որովհետեւ այնպես չէ, որ երբ մենք խոսում ենք արևմտյան արժեքները, դրանք շատ ժամանակ քաղաքական, քարոշչական կամ գունավոր հեղափոխությունների համատեքստում է անցալվում, մարդկա ինքը իր մեջ կրում է արևմտյան արժեքները, բայց դա չի նշանակում, որ այդ մարդը ինքը կոնկրետ գնում է, չգիտեմ, Ռուսաստան արևմուտք բախումների բանի դաշտ, մարդը հնարավոր է իրավունքների, ազատությունների կամ ժողովրդավարական արժեքների մասով ունի հավատարմություն եւ գնում է, բայց Նիկոլ Փաշինյանի կամ նրա իշխանության բարակային բնականաբար լրիվ այլ իրավիճակ է, այստեղ բացառապես քաղաքական բազարներ են, քաղաքական առևտուր է տեղի ունենում, որևէ արժե համակարգային բախումների խնդիր չկա Ռուսաստանի կամ արևմուտքի միջև, Հայաստանում կա իհարկե գաղափարախոսության, ինքնության, պետականության նկատմամբ հարվածներ, բայց դա որևէ այլ երկրի հետ կապ չունի, դա բացառապես այս իշխանության նախաձեռնությունն է եւ այս իշխանության սեփական ժողովրդին հասցվող հարվածների տրամաբանությունն է։ Այսինքն հստակ դիրքորոշում Հայաստանը ունի այս առումով, թեև Նիկոլ Փաշինյանը բաց այդ մասին չի խոսում, բայց այնուամենայնիվ կա այդ դիրքորոշումը։ Ռուսաստանը այս տարածաշրջանում բավականին մեծ դերակատարում ունի եւ նույնիսկ Նիկոլ Փաշինյանի բարագայում կա որոշակի զգուշավորություն, որ շատ ավելի կդրուկ քայլերը կարող են վերել շատ ավելի մեծ հակազդեցության։ Իհարկե, որ պահին անհրաժեշտ լինի, նա չի էլ նայելու այդ հնարավոր հետևանքներին, անկախնած որ դա լինելու Հայաստանի Հանրապետության հաշվին, եւ գնալու է կդրուկ քայլերը, բայց կարծում եմ այս պահին չունի այդ խնդիրը վրա դրված եւ փորձում է վերջին թելերն ու կամուրջները Ռուսաստանին դեռևս չայրել։ Իսկ զենքերի հետ կապված ինչ տեղեկություններ ունեք, որքանով են արդյունավետ, շատերը այսպես տեղեկություններ կան, որ զենքերի մի մասը Վրաստանում է մնացել Ֆրանսիայից եկող եւ թույլ չեն տալիս, որ մտնի Հայաստան։ Այս մասին որևէ տեղեկություններ ունեք։ Ես վերջին օրերին հանդիպում եմ իշխանության տարբեր քաղաքական ու դրանք քաղաքական դեմքեր չեն, ավելի շատ քարոզական քարոզիչներ են դեմքերի հայտարարություններ, որոնք զինված ուժերի մասին այնպես են խոսում, որ մեկ-մեկ տպավորություն է ստանում, որ Հայաստանի բանակի մասին չի խոսում, սկսած ռեֆորմերից, վերջացրած այն հնարավորությունների մասին, որոնք ներկայացվում են։ Նաև հակոսն են ՆԱՏՕ-ին լինելու փաստացի։ Իրականության մեջ նույնիսկ դեպի ՆԱՏՕ-յական բանակ գնալու համատեքստում, թեև թեման ավելի շատ քննարկում է Ռուսաստանից փոխվելու դեպի արևմուտք գնալու համատեքստում, բայց իրականության մեջ ես չեմ էլ տեսնում այն ներուժը, չեմ տեսնում այն մարդկանց, ովքեր կարող են բանակը բարձրացնել եւ դարձնել ՆԱՏՕ-յական աստիճանը։ Այսինքն գաղափարական առումով դա կարա քննարկվի դաշտերի եւ շատ լավ կլինի, եթե Հայաստանում կարողանանք նաեւ մասնագիտական դաշտում
խորը վերլուծել, ի վերջո ռուսական, թե նատոյական բանակ, բայց խնդիրը այն է, որ նատոյական բանակ գնալը այնքան հեշտ չի, դա մենակ քաղաքական որոշում չի, դա սրանց ասած այդ համազգեստ փոխելով չի, հասկանում եք, դրա տակ բավականին ծանր պրոցես է, որին շատ քիչ մարդ է հասկանում, գիտակցում կամ տեղյակ է, թե դա ինչ է ներկայացնում, դեռ չեմ ասում, որ ինչ չէ, որ դու ունես լավ ծրագիր, դու կարող ես դա իրականացնել։ Այնպես որ այն ինչի մասին խոսում է, դա պարզապես մի գուցե երազանք է, լավ ցանկություն է, կենաց է, բայց շատ հեռու է իրականությունից։ Իսկ զենքերի հետ կապված տեղեկությունները, որ Հայաստան դեռ չեն կարողացել մուտք գործել։ Անկեղծ ասած իմ համոզմունքն է, որ այդ թեման էլ չպետք է լայն քննարկում է առարկա դառնալ, որովհետև շատ ժամանակ դրանք կարող են նաև վնասել գործընթացը, պայմանական թե դրանք վրաստանում են եւ դրա մասին նաև տեղեկությունը շատ ավելի ակտիվանում է, բնականաբար դա հնարավորություն տալիս Ադրբեջանին շատ ավելի խորը աշխատելու Վրաստանի իշխանությունների վրա եւ դանդաղացնելու կամ կանխելու, թեկուզ եթե ոչ այդ խմբակական խանակը, այլ հետագայում նաև այլ քանակի ներկրումը Վրաստանի տարածքով։ Դրա համար ինքս համարում եմ, որ այդ թեմաներով հնարավորինս քիչ պետք է խոսել, բայց այստեղ մի բան կարող եմ ասել, եթե այդ սպառազինությունն ու մատակարարումը լինել են ծավալով, որ իշխանությունը ներկայացնում, կոնե դրա 50 կամ 30%-ի չափով, դա մարդիկ հասարակություն դրանք կտեսնեն, որովհետև զինված ուժերի հետ բոլորս առնչվում ենք, մեկ իր որդիների միջոցով, մեկը ամուսնու, տղայի, այլ չեմ ասում, հարևանների միջոցով, այսինքն բանակը մեծ ստրուկտուրա է, իր նաև կազմակերպչական կառուցվածքային նաև բանկով, եւ բնականաբար այս տեսանկյունից այն ինչ որ արտացոլվում է կամ երևալու է առաջնագծին, այսինքն կոնկրետ արդյունքով կամ տեղերում մարդիկ պարզապես դրա մասին գոնե որոշակի տեղեկություն ստանալու են։ Արմեն Խաչատրյանը նշել էր, որ Հայաստանում փաստորեն 5-րդ սերունդի ռազմատեխնիկայի արտադրվում, մեկնաբանելու բան չեմ տեսնում։ Խոսեցինք նաև Փարքի անկյունների հետ կապված, որ տեղեկություններ կան, որ ուզում են հեռացնել, Նիկոլ Փաշինյանը օրենս նշել է, որ ամենաառաջին հերոսը, թիվ 1 հերոսը հարկեր մուծող քաղաքացին է Հայաստանի Հանրապետության։ Սա այս համատեքստում տեսնում եք, որ հերոսների այսպես նսեմացման եւ այլ չափորոշիչներ բերելու հերոսների նսեմացման գործընթացը սկսել է 2018 թվականին, դա եղել է հիմնական նպատակներից մեկը, հերոսներ, զինված ուժեր, զինվորականներ, գեներալից այդ մարդիկ, ովքեր առաջին, երկրորդ պատերազմերում, երրորդ թեկուզ 44-րդ պատերազմում աշկ են ընկել, ունեն ներդրում, առաքելություն, նաև պատմական, ինչու՞ չէ, բայց մենք նկատենք, որ նաև շատ առատ հերոսների կոչումներ էր այս իշխանությունը տալիս։ Այո, այդ էլ կա, որովհետև փորձում են նրանք որոշակի բալանս իբրև թե իրենց տեսանկյունից փոխեն, փորձում են սեփական խրախուսված ինձարարին առաջին դաշտ բերել, չհասկանալով, որ մարդեն գործուն իհարկե տարբեր տեղեր կարող է աշխատել, բայց այդ զինված ուժերը հիմնականում այնտեղ մարդիկ են, որոնք շատ քիչ ցանկություն են քաղաքական պրոցեսներում մասնակցելու, նույնիսկ հետաքրությունների առումով։ Երկրորդը, շատ ժամանակ իրենք խոսում են մարդկանց մասին, որոնք իրենք ներկայացնում են իրեն ժամանակի հերոսները, զինվորականները կամ սիրելի, նախընտրելի, մոռանալով, որ այդ զինվորականները արդեն 10-20 տարի է զինված ուժերում, են, չգիտեմ, երկրորդ, երրորդ նախագահի իշխանության ժամանակ հատվածում են կրթվել, կայացել, տարբեր գործողությունների մասնակցել եւ այլն, եւ սա առասարակ անընդունելի եմ համարում իմ ու քո անելու այս գործելավոճը։ Զինված ուժերը ունեն կոնկրետ խնդիրներ, պետությունը ունի կոնկրետ առաքելություն զինված ուժերի հետ կապված, սոցիալ կենցաղայինից մինչև մարտունակության հետ կապված հարցեր, եւ թեման պետքա բացառապես դրա շրջանակներում քննարկվի։ Իսկ թիվ 1 հերոս հրճակել հարկեր մուծող քաղաքացուն իշխան պատակում։ Բանն ասելու է, հարկեր մուծողները մեր պահեստազորայիններն են, այդ պահեստազորայինները գնալու են մարտական խթիներ լուծելու։ Իհարկե չեմ ուզում որևէ ձևով թերագնահատել այն պարտաճանաչ բարեխիղճ հարկ վճարողներին, որտեղ նրանք են ձևավորում պետությունը, բյուջեն եւ այլն, բայց ես ինքս համոզված եմ, որ նույն հարկ վճարողների ճնշող մեծամասնությունը համոզված է, որ մեր երկրի թիվ 1 հերոսը դա առաջնագծում կամ զինված ուժերում ծառայություն իրականացնող մարդն է։ Ամփոփելով զրույցը, տեղեկություններ կան, եւ նաեւ Հանրապետության կուսակցության նախագահ Արամ Սարգսյանն է նշել, որ արտահերթ ընտրություններ պետք է իշխանությունը իրականացնի նոր համալադրության ընդունման հետ կապված, ընդդիմությունը որքանով կարող է այս գործընթացում այսպես կանխել կամ չեզոքացնել այն ռիսկերը, որոնք կան։ Եվ թեման, եւ տվյալ գործին մեկնաբանելու որևէ ցանկություն չունեմ։
երբ որ թեման շատ ավելի մեծ զարգացում կապրի կամ ինչ-որ կետի կգա, միգուցե դրան կանդրադառնանք այլ փուլում։ Մեծ ընդդիմությունը խոսում էր այդ մասին, որ արտահերտ ընտրությունները այնուամենայնիվ կգնա Փաշինյանը։ Փաստացի Արամ Սարգսյանի հայտարարությունը պարզապես հաստատում է, կարևորությունը արդեն լինի, այսինքն թեման շատ ակտուալ լինի, կարելի է թեման քննարկել։ Իշխանությունը անդադար տարբեր թեմաներ է դնելու դաշտ, այդ հիմնական իր ուղղությունից այսպես ասեմ առանձնացնելու եւ հանրության ուշադրությունը ուրիշ կողմեր կենտրոնացնելու, այդ թվում նաեւ քաղաքական ուժերը, դրա համար կարծում եմ այս պայն դրա վրա կենտրոնանալու կամ շատ ռեսուրս դնելու անհրաժեշտություն չկա։ Շնորհակալություն ձեզ համար։ Շնորհակալություն։ Տաղավարում զրուցում էի ազգային ժողովի պատիվ ունեմ խմբակցության քարտուղար Տիգրան Աբրամյանի հետ, շնորհակեք մեզ հետ ավել, կհանդիպենք։